չէ։ Հետևաբար լուծում ինչպես եք պատկերացնում, ձեր վերջին հայտարարությունը կլինի արտաքին։ Լուծումը շատ պարզ է եւ հայրենիքի փրկության շարժումը այդ փրկության առաջարկում է։ Առաջին քայլը այս իշխանությունը պետք է անպայման հեռանա, պետք է հեռացվի այս իշխանությունը, ձևավորվի մի ժամանակավոր իշխանություն, ինչեւ ուշքի գանք, մի հրատապարծեր լուծենք, որից հետո ժողովուրդը իր համար ընտրի իր իշխանությունը։ Բայց ոչ այսպեսին։ Սա դաս է մեզ համար, եւ ինձ թվում է դաս է նաեւ հարյուրամյակների համար, որտեղ հայ ժողովրդի պատմության մեջ մենք այսպիսի դավաճանություն դեռ չենք տեսել։ Այս անունը մնալու է հազարամյակներով։ Փետրվարի 25-ի բեկումնային գործողություններ սպասենք հայրենիքի փրկության շարժման պատմական։ Գիտեք, ոչ մի գործողություն միայնակ բեկումնային չի լինի։ Գործողությունների գումարը կարող է բեկումնային լինել, որևիցե գործողություն բեկումնային չի։ Եվ շատ կարևոր է, որ այդ գործնեությանը մասնակցի ողջ ժողովուրդը, ոչ թե հույսը դնեն, որ մի հատ ինչ-որ հերոս կգա և բան կանի։ Իսկ եթե մենք հերոսների մասին խոսեցինք, հիմա իշխանության վիճակը, Մսրամելիքին, որ Սասունցի Դավիթը թրով խփումը, նա ասում է, «Վայ, ողջ մնացի», ասում է, «Մի հատ թափ դու քեզ»։ Որքան է դիմակ հերոսներից Ռոբերտ Քոչարյանը ասում էր, որ պատրաստ է մասնակցել ընտրություններին եւ կրել, պատրաստ եք ձեր, այսպես ասած, տեղը զիջել Քոչարյանին։ Այդտեղ լրիվ տարբեր սցենարիների մասին եք խոսում, այդտեղ զիջումների բաների հարց չի։ Խոսքը գնում է նրա մասին, որ ինքը ասաց, որ ինքը դեմ է, որ Նիկոլ Փաշինյանի օրոք տեղի ունենան արտահերտ ընտրություններ, բայց եթե լինեն, ինքը կմասնակցի։ Դա էր իր ասածը։ Բայց մեր օրակարգը ուրիշ է։ Իրան դուրս շփրտել, նոր անցկացնել ընտրություն։ Շնորհակալություն։